Ողջույն։ Այսօր մեր հարթակում դիտեք սեզոնի ամենանորաձև գույնը մազերի համար, գարնանային սննդակարգ նիհարել ցանկացողների համար եւ իհարկե կինոաշխարհի նորություններից։ Վարդագույն շիկահեր տեսել էինք, բայց ահա վարդագույն շագանակագույն իսկապես նորություն է։ Ռոս Բրաունն այս սեզոնի ամենանորաձև երանգն է։ Ինչպես հուշում է երանգի անվանումը, այն շագանակագույնի եւ վարդագույնի խառնուրդ է, որը կարող է տատանվել բացից մինչեւ մուգ անգամ բալագույն։ Նման գունաներկում տնային պայմաններում բարդ է ստանալը, ուստի խորհուրդ է տրվում դիմել մասնագետի օգնությանը։ Եվ չենք մոռանում այս սեզոնի ամենանորաձև սանրվածքի կամ ավելի ճիշտ նրա բաղկացուցիչ մասի մասին։ Այս սեզոնի սուպեր նորաձև սանրվածքն այսպես ասած մանկական մազափունջն է։ Այս տեսակը տարբերվում է ճակատային մյուս մազափնջերից իր կտրուկությամբ եւ կարճությամբ։ Այն գրեթե անհնար է փոփոխել վարսերը կտրելուց հետո։ Ոչ կարելի է հետ տանել, ոչ կողքի։ Այդ իսկ պատճառով նման սանրվածք ընտրելիս պետք է զգույշ լինել։ Ինչպես տեսանք, այս սանրվածքը քմահաճ է եւ ոչ բոլորին է սազում։ Ուստի ուսումնասիրեք ձեր դիմագծերը նախքան մանկական մազափունջ կտրելը։ Ձմռան ամիսներին շատ կանայք կարող են լիցքաթափել ու իրենց թույլ տալ կերակրատեսակների բազմազանություն, բայց դա կարող է բացասաբար ազդել կազմվածքի վրա։ Սակայն գարնանը բոլորս էլ ցանկանում են կրել մեր սիրելի տաբատը կամ մարմինն ընդգրկող զգեստը։ Որպեսզի չտանջվենք այն հարցից, թե ինչպես կարելի է նիհարել, դիտարկենք գարնանային սննդակարգ հենց նիհարել ցանկացողների համար։ Այս գարնանային մինի սննդակարգն ընդամենը 4 օր է տևում։ Սննդակարգի արդյունքում հնարավոր է ազատվել 4-ից 7 կիլոգրամ ավելորդ քաշից։ Սննդակարգի հիմնական առավելությունը քարոջա կուրսը հաճախ կրկնելու հնարավորությունն է։ Բավական է ընդամենը 1-ից 2 օր ընդմիջում ու վերջ, ձեր օրգանիզմը նորից պատրաստ կլինի նիհարելու մինի սննդակարգի միջոցով։ Եվ դա հնարավոր է շնորհիվ նրա, որ սննդակարգն առաջարկում է լիարժեք հավասարակշռված ու առողջ ճաշացանկ։ Այն ամբողջությամբ բաղկացած է ցածր կալորիականության օգտակար միաժամանակ շատ սննդարար մթերքներից, որոնք ենթարկվում են նվազագույն ջերմային մշակման։ Առողջ ու մեղմ նիհարելն է մինի սննդակարգի հիմնական նպատակը։ Ճաշացանկն իրենից ներկայացնում է բանջարեղենային ապուրներ, հատիկավոր հացամթերք, ձուկ, ծովամթերք, մրգեր, բանջարեղեն, ընդեղեն, կանաչի, թռչնամիս, թթվակատնային մթերքներ։ Իսկ հեղուկներից կաթ, կեֆիր, ոչ թունդ կանաչ թեյ, ջրերից պատրաստված կոմպոտ, հանքային ջուր, սովորական խմելու ջուր։
Նիհարելը նիհարեցինք, բայց ոչ պակաս կարևոր է նաև գեղեցիկ կազմվածքը պահպանելը, եւ նույնիսկ շատ ավելի դժվար, քան նիհարելը, քանի որ մենք բոլորս էլ ունենք մի շարք վնասակար սովորույթներ։ Դիտարկենք նաև այդ վատ սովորույթները, որպեսզի կարողանանք ազատվել դրանցից։ Սնվելու քաոսային ռեժիմ, մարդու օրգանիզմի գործառնական համակարգը բարդ մեխանիզմ է, որը գործում է խստորեն ժամ առ ժամ։ Սննդի 3 կամ 4 անգամյա ընդունման խիստ գրաֆիկին հետևելով դուք ձեր մարմնին օգնում եք ճիշտ ռեժիմով աշխատել։ Նորավոճ բուսակերություն, մարդկանց հատուկ է սեփական իմիջը ստեղծելիս ծայրահեղությունների մեջ ընկնել և հետևել նորավոճ միտումներին, ոչ միայն հագուստի մեջ, այլ նաև սնունդում։ Սնունդից մսի կտրուկ և ամբողջական բացառումը կարող է լուրջ վնաս հասցնել առողջությանը։ Այդ պատճառով անհամեմատ ավելի օգտակար և սննդարար կլինի ճաշացանկը սահմանափակել ձկնամթերքներով և մսի ոչ ճարպոտ տեսակներով։ Հետևելով անհաց սննդակարգին, չարժե հացն ամբողջությամբ և լիովին բացառել։ Սև հացը, ինչպես նաև ամբողջական ծրոյնից հացը, այն տեսակներն են, որոնք օգնում են կարգավորել մարսողության գործընթացները և օրգանիզմը հարստացնել շատ օգտակար միկրոտարերով։ Առանց սպորտի ապրելը, առողջ մարմնում, առողջ հոգի։ Սեփական մարմնին հոգ տանելով դուք հոգ եք տանում նաև ձեր հոգեբանական վիճակին։ Նույնիսկ կես ժամով տնից դուրս գալն առուգացնում է և դրանով դրականորեն է ազդում օրգանիզմի և ընդհանուր տրամադրվածության վրա։ Բացասական ազդեցություններից մեկն էլ ալկոհոլային խմիչքի չարաշահումն է։ Առողջ կենսարկերպ վայելիս շատ կարևոր է ոսկե միջինին հետևել, ոչ միայն սննդի մեջ, այլ նաև ըմպելիքներում, հատկապես եթե խոսքը ալկոհոլի մասին է։ Այսպես երբեմն 4 տեսակի կարմիր գինի օգտագործելով դուք կարգավորում եք նյութափոխանակությունը։ Բարձր կալորիական ըմպելիքների չարաշահումը, ալկոհոլային կոկտեյլներ և գարեջուր կվնասի առողջությանը և ավելորդ կիլոգրամներ կավելացնի։ Սոուսների հանդեպ մեծ սերը։ Սոուսների բոլոր սիրահարները պետք է հիշեն, որ սոուսներն ինչպես և ալկոհոլը իրենց մեջ շատ կալորիաներ են թաքցնում, բայց պետք չէ վշտանալ։ Սննդից սոուսների լիակատար բացառումն ավելորդ է։ Սոուսներ ընտրելիս նախապատվությունը տվեք բանջարեղենային և շատ մի օգտագործեք սերուսկայինները, որոնք ընդամենը մեծացնում են քաշի ավելացման ռիսկը։ Ճարպերի լիակատար բացառում։ Սննդից ճարպերի բացառումը մարքեթինգի եւս մեկ հնարք է, որը շեշտորեն շփոթեցնում է ինտերնետի անտեղյակ օգտատերերին։ Իդեալական սննդակարգ փնտրելիս անհրաժեշտ է ոչ հասել ֆաստ ֆուդի բոլոր տեսակներին և հրուշակեղենային արտադրանքին, սակայն ոչ մի դեպքում չի կարելի հրաժարվել ձկների կարմիր տեսակից, ցիթապտղի յուղից, ընկույզից և ավոկադոից։ Այս մթերքները չափից շատ օգուտներ են պարունակում նրանց համար, ովքեր նիհարելու գործընթացում են։ Լայթ մթերքներ, 0 կալորիաներ, 0 խնդիրները, ժողովրդականություն վայելող կարգախոս է, որով առաջնորդվում են դիետիկ մթերքի շատ երկրպագուներ։ Սակայն ոչ բոլորը գիտեն, որ դիետիկ և լայթային մթերքները նույնը չեն։ Ճարպազրուկ սնունդ օգտագործելով դուք ձեր օրգանիզմը թունավորում եք օսլայով, եհավելումներով, արհեստական քաղցրացուցիչներով և խտացուցիչներով, որոնք վնասակար են և քիմիային իրենցից ներկայացնում։ Հետևեք բաղադրությանը և ճիշտ սնվեք։ Եվ վերջում հատուկ պանրի սիրահարների համար։ Որքան էլ պանրի սիրեք, հիշեք, որ ամեն ինչ չափի մեջ է լավ, հատկապես երբ խոսքը վերաբերում է բարձր կալորիաներին։ Հենց այդ պատճառով չարժե չարաշահել պանիրը, ավելի լավ է սահմանափակվել մի քանի բարակ կտորով նախաճաշին կամ լանչին։ Been waiting for a lifetime for ya. Skin, breathe me in, fill me with your kiss on your lips.
Վրիժարուների նոր տրեյլերը շուրջ 20 միլիոն դիտում է հավաքել մեկ օրում։ Ֆիլմի ռեժիսորներն են Էնթոնի և Ջո Ռուսոները։ Վրիժարուներ հավերժության պատերազմում նկարահանվել է իսկական աստղաբույլ՝ Ռոբերտ Դաունի կրտսերը, Քրիս Էվանսը, Սկարլետ Յոհանսոնը, Մարկ Ռուֆոլոն, Էնթոնի և Էլիզաբետ Մակինները, Բենեդիկտ Կամբերբեչը, Թոմ Հոլանդը, Քրիս Պրատը և այլոք։ Своё время вы познаете горечь поражения. Когда свято веришь, что твое дело правое, но проигрываешь войну. Одни трепещут, другие бегут. Судьба настигает всех. Առաջին անգամ մեծ էկրանին հանդիպելու են վրիժարուների թիմը, գալակտիկայի պահակները, Սարդ Մարթը, Սեփ Հովազն ու մյուս սուպերհերոսները։ Դաշնակիցները ստիպած են լինելու դիմակայել հզոր Տանոսին, որը պատրաստում է կործանարար հարված հասցնել ու վերջ տալ տիեզերքի գոյությանը։ Когда выстраиваешь баланс во вселенной, обычно не до веселья. Но это резкий повод для улыбки. Ամերիկյան վարձույթում ֆիլմը կհայտնվի ապրիլի 27-ին։ Я Питер Паркер. Доктор Стрэндж. О, выпендриваться будем? Тогда я Человек-паук. Մենք արդեն խոսել ենք Տարանտինոյի նոր ֆիլմի և նրանում Բրեդ Փիթի ու Լեոնարդո ԴիԿապրիոյի նկարահանվելու մասին, բայց Քվենտին Տարանտինոն այսքանով չի սահմանափակվում։ Նա հրավիրել է նաև իր ֆիլմում նկարահանվելու Մարգո Ռոբիին, Ռոման Պալանսկիի կնոջ Շերոն Թեյթիի դերում։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք։